Այն դատական գործընթացը, որը տեղի ունեցավ սասնացարեր խմբավորման անդամների հետ, յուրաքանչյուր քայլ, յուրաքանչյուր երևույթ բացառիկ էր։ Որով ինչու էր բացառիկ, որովհետև այդ գործընթացը ինքը իրավաբանության հետ որևէ աղերս չուներ։ Այդ գործում ակնհայտորեն կա քաղաքական երանգ, քաղաքական պատկեր եւ քաղաքական շահագրգռվածություն։ Եթե նրա մոտ հիվանդությունը գլուխ բարձրացնի, այդ եւ ռոպեների ընթացքում նա պատշաճ բուժողություն չստանա, իսկ քրեակատարական հիմնարկներում ոչ թե ռոպեները, այլ իսկ տարիների ընթացքում չեն կարող պատշաճ բուժողություն ցուցաբերել, ապա կարող ենք մենք ունենալ շատ ծանր անդառնալի հետևանքներ։ Այլ իրավական ճանապարհ արդյունավետ կամ կարճաժամկետ լուծում պահանջող ըստ էության այլևս չկա։